Մենք վերադարձանք տաղավար, առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այժմ խոսենք այն իրավիճակի մասին, որը ստեղծվել է մեր հյուսիսային հատվածում, մեր երկրի լորվա մարզում, որտեղ դեբետ գետը դուրս է եկել իր ափերից և ըստ էության այնտեղ բնական աղետ է։ Մենք ունենք 4 զոհ, մենք ունենք բազմաթիվ ավերածություններ, մենք ունենք բազմաթիվ մարդիկ, ովքեր ունեցվածք են կորցրել, ովքեր առաջին անհրաժեշտության կարիքներ ունեն, և մենք այսօր նաև հաղորդագրություններ ենք ստանում, որ պետությունը հրատապ կարգով այնտեղ աշխատանքներ է տանում անցանելիությունը վերականգնելու համար, բազմաթիվ կամուրջներ են շարքից դուրս եկել կամ ամբողջությամբ կամ մասամբ։ Թերապես, այս կլիմայի փոփոխության պայմաններում, երբ ակնհայտ է այս ամենը և մենք գործ ենք ունենում, օրինակ, մեգա ամպրոպների հետ, երբ կլիմայի փոփոխությունը նաև այդպես է դրսևորվում և կարող է շատ կարճ ժամանակահատվածում, ասենք, մեկ ամսվա տեղումների նորմա լցվել ուղղակի մեր վրա և գետերը հանել իրենց հումներից։ Մենք տեսնում ենք, որ խոսում ենք գլոբալ տաքացման մասին, սակայն մինչև 3 մենք առանց բաճկոնի տնից դուրս չենք գալիս։ Այսօր առաջին օրն է, երբ վերնաշապիկով կարելի է շրջել Երևանի փողոցներում։ Ինչպես կանխարգել նման իրավիճակները, ինչ նոր այսպես մոտեցումներ են անհրաժեշտ այս ամենի հետ կապված, այստեղ անհրաժեշտ է նաև հաշվի առնել միջազգային փորձը և լսել մարդկանց, ովքեր այդ փորձը կարողներն են։ Եվ հենց այս հարցերը քննարկելու համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, որին սիրով ուզում եմ ներկայացնել՝ Դավիթ Հակոբյան, ում հետ մենք արդեն առիթ ունեցել էինք հանդիպելու Սիրիայում ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի նախկին ղեկավար և ընդհանրապես մերձավոր արևելքում այդ ՄԱԿ-ի ծրագրերի բոլոր երկրներում այդ ՄԱԿ-ի ծրագրերի իրականացման գործում հենց խորհրդականի պաշտոն զբաղեցրած և մի քանի երկրներում հենց այսպիսի հարցերով գործունեություն ծավալած։ Բարև եք եկել, պարոն Հակոբյան, շատ ուրախ եմ, որ հնարավորություն կա ձեր խոսքը լսելու։ Մենք գործունենք իրոք, որ աղետալի իրավիճակի հետ, աղետը բնական էր, նման բան ըստ բաց մամուլի տեղեկատվության վերջին թե 30 թե 50 տարի չէր եղել, դեպետն էլ գիտեք, ասում են բավականին այսպես կամակոր գետ է, կամուրջներ չհանդուրժող, հա, մեր փրկարար ծառայությունն այնտեղ ինտենսիվ աշխատում է և փորձում է թե մարդկանց օգնել, թե անցանելիությունն այդ հաղորդակցությունների վերականգնել։ Սակայն այս ամենը մեզ նաև հուշում է, որ պետք է նաև համակարգային մոտեցում նման բան ապագայում թույլ չտալու համար, որ ասենք նույն պայմանական 30 կամ 50 տարի հետո մենք նույն պատմության այսպես առաջ չկանգնենք։ Նույնը ի դեպ նաև չնայած մենք այսօր, չգիտեմ, հնարավորություն կունենանք թե չէ, նույնը երկրաշարժի մասին է, որտեղ մենք սեյսմավտանգ տարածքում ենք ապրում, գոնը մեր սերնդի օրոքեր այդ 88-ի, այդ մեգա երկրաշարժը, հա, որը ավերեց մեր Շիրակի մարզը այս անգամ։ Ինչ նոր մոտեցումներ են անհրաժեշտ և ինչ համակարգային քայլեր են պահանջվում Հայաստանից, հաշվի առնելով նաև միջազգային փորձը և նաև ձեր անձնական փորձը, համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն հրավերքի համար, իսկապես ցավալի է նայել ինչ է տեղի ունենում Լոռի մարզում, Տավուշի մարզում, և գիտեմ նաև, որ
երկար տասնամյակներ, ասես իմ կյանքի տևողության ընթացքում տենց բան չեմ հիշում, որ եղել է, եղել է ջր հեղեղը, որը Երևանում 46 թվականին, որ իմ ծնողներին շատ պատմում էին, գետառը դուրս է գալու, այո, գետառը, որը հիմա ծածկվել է ու չի երևում, եթե մի օր էլի հեղեղը ինչա լինելու չգիտեմ, բայց ամենանդրեպես այդ կարգի պրոբլեմներ լինում են սերունդը 1 կամ 100-ամյակը 1, բայց քանի գնում է ըստ երևույթին նրանց հաճախությունը մեծանում է։ Ես 2 տարի առաջ մի հատ ավելի ընդհանուր բան եմ ուզում ասեմ, Դավոսում մասնակցում էի տնտեսական ֆորումին, որտեղ հետաքրքիր մի հատ ելույթ կար, ասում է աշխարհը 3 տուրբուլենտության մեջ է, 3 տարբեր, մեկը ասում է գեոքաղաքական, Ռուսաստան պատերազմ եւ այլը, մյուսը տնտեսական, արհեստական բանականություն, բայց ասում է ամենակարևորը եւ ամենադաժանը կլիմայի փոփոխության հետ կապվածն է։ Այն ժամանակ, երբ որ եկա այս պատմեի մարդկանց, կլիմայի փոփոխությունը այդքան լուրջ չէինք ընկալում, ու իսկապես այն ոնց որ մեր համար, մեր առաջնահերթությունների հետ կապված դա չէր երևում որպես շատ կարևոր, հիմա երևի ավելի կարևոր դարավ, ու պետք է հասկանալ, որ դա եղավ էլի ալինելու, ու ինչպես ենք մենք դրան արձագանքելու։ Դրա համար կլիմայի փոփոխությունը իսկապես դա ոչ թե միայն տաքանալն է, այլ էքստրիմների մեծացումն է, եւ դիապազոնի մեծացումն է, այսինքն մի տարի կարա ճարահեղ, ջրհեղեղ լինի, հետո կարող է 3 տարի երաշտ լինի, մի տարի շատ շոգ լինի, հետո շատ շոգ լինի, ասես կլիմա է տուրբուլենտությունը հենց դրա մեջ է, որ ինքը իր ստաբիլ կայացած վիճակներից դուրս է գալիս ու սկսում է շատ արտառոց ձևով իրեն պահել, ու մենք դրա հետ կապված պետք է ունենանք մոտեցումները, ու մակում իհարկե բանաձևեր կան դրա մասին, այսինքն առաջինը խոսքը գնում է 4-ը ոնց որ հիմն հենասյուն կա այդ մոտեցման աղետների կառավարման, ռիսկերի կառավարման հետ կապված, առաջինը դա կանխարգելումն է, այսինքն մինչև դալենի ինչ անել, որ նվազեցնել հնարավոր ազդեցությունը, ենթադրենք երկրաշարժի զոնաներում կար պետք է կառուցել հատուկ երկրաշարժը սեյսմիկ կայունություն ունեցող ջրի հետ կապված խնդիրների, պետք է ջրամբարներ, որտեղ պետք է կառուցել, ինչ որ ձևով կառավարել, եւ այլն եւ այլն։ Երկրորդը դա պատրաստվածությունն է համակարգային առումով, այսինքն համայնքները, կառավարությունները, պետությունները, առողջապահության արտակարգ իրավիճակ, բոլոր մարմինները պետք է ունենան իրանց պլան բեն, եթե հանկարծ եղավ, ով ինչ անում ու ինչպես պետք է արձագանքել։ Ու ես գիտեմ մեր մոտ որոշակի ու նաև իմ կազմակերպության ՄԱԿ-ի զարգացման 20 տարի աշխատում է տարբեր մարմինների հետ, ու չեմ կարող հիմա գնահատել, ոնց որ բավական էֆեկտիվ ամեն ինչ եղել, բայց ժամանակը ցույց կտա։ Երրորդի իարկի, երբ որ աղետը տեղի ունենում, ինչ ես անում, այսինքն ամեն աղետ տարբեր է, ունես չի որ մի աղետից կարաս վերցնես հաջորդ աղետներին, ու բոլորի կիրառես նույն բան, երկաշարժը տարբեր է, երաշտը տարբեր է, ենթադրենք ջր հեղեղը տարբեր է, ցունամին տարբեր է, եւ այլն եւ այլն, ու չորրորդը դա կոչվում արդեն վերականգնում։ Դրա համար հիմա մենք ունենք վնասված ճանապարհներ, կամուրջներ, տներ եւ այլն եւ այլն, ու այդ ամենի վերականգնումը դա արդեն բավականին մեծ աշխատանք է պահանջելու, ու սովորաբար ասում են առաջի ընթացքում մի քանի շաբաթը դա արտակարգ իրավիճակների կառավարման հետ կապված խնդիրն է, մարդկանց ջուր ուտելիք, կապ, հոսանք, հասանելի առավել հրատապ, առավել հրատապ, հետո արդեն պետք է մտածել, ու ես ենթադրում եմ, սա կտևի 1-2 տարի այս ամբողջ վերականգնումը, ու դժվար է այս պահին միջև չի գնահատվի աստիճանը ավերվածության, դժվար ասել, բայց տասնյակ միլիոն դոլարներ ամենան հավանականությամբ դա կարժեն է։ Ներկայումս այդ վնասի մասշտաբները դեռ գնահատման պրոցեսում են, եւ մենք դեռ վերջնական պատկերը չունենք, հանձնաժողով է ստեղծված, շտաբ է ստեղծված, եւ այդ աշխատանքներն այսօր այսպես ասենք 24/7 ռեժիմով են կատարվում, նաև փրկարարական, փրկարարավորոնողական աշխատանքներ, վերականգնողական աշխատանքներ, հա այդ փլուզված հատվածներում լերքարեր են վերում տեղակայում, են որ գոնե գետը զսպեն, այսպես ասենք։ Մենք տեսեք, ես դուք էլ այն քաղաքներում կամ այն բնակավայրերի մոտ, որտեղ գետեր են անցնում եւ դրանք անհանգիստ գետեր են, ասենք դեռ քաղաք կա միջին դարերից է դա արվել, քաղաք կա քիչ ավելի ուշ, բայց արվել է, ափերը բարձրացնում են, հա,
տեսեք, այդ սանահինի կամուրջը, հա, որը 12-րդ դարի կամուրջը, և կանգուն է մնացել մինչ օրս, այդքան փլուզումներ, տներ են լվացվել տարել, այսպես ասենք, այլ կամուրջներ, ավելի ժամանակակից, դե, ավելի ժամանակակից կոնստրուկցիաներով, բայց այդ կամուրջը ոնց կա, այդպես էլ մնացել, այսինքն պետք են ինչ-որ ֆունդամենտալ որոշումներ, որ գետը, այսպես ասենք, իր այդ կամակորության ժամանակահատվածում զսպված մնա, օրինակ, Փարիզում Սենի ափերը մենք գիտենք, որ բարձրացվել են, էլի նույն ձևով լեռքարեր են բերել, լցրել, նոր դրա վրայից ճանապարհներ են կառուցվել և քարով էլ պատվել, հա, նույնը օրինակ Սանկտ Պետերբուրգում, հատուկ ծառայություններ կան, որոնք հետևում են, ասենք, գետի վարքին, հա, դեռ ցարի ժամանակ էլ օրինակ Պետերբուրգում կար, ես ասենք այդտեղ սովորելուս ընթացքում, այդ Պետր Պավլովյան ամրոցում, այնտեղ նույնիսկ նիշեր կան, թե որ թվականի երկրաշարժեմ ասեմ, որ թվականի ջրհեղեղի ժամանակ ջուրը ինչ մակարդակի է եղել և այնտեղ երկու մարդու հասակի բարձրության է հասել այդ տեղում կանգնած։ Այսինքն դա ամեն ինչը մոնիթորինգ է արվում, այնտեղ ևս ափերը բարձրացրել են, այս շրջանցիկ ջրանցք է փորված, որ նման դեպքում ջրի հետ հավելյալ ծավալը իր վրա վերցնի։ Այդ աշխատանքների համար մեր պետությունը ունի այդ ինստիտուցիոնալ կարողությունները, թե միջազգային խորհրդատվության կարիք մենք կունենանք, ձեր որպես այսպես փորձառու փորձագետի կարծիքը։ Գիտեք, ինձ թվում է, բոլոր հարցերում խորհրդակցել միջազգային ճանաչված մասնագետների հետ միայն օգնում է, այսինքն երբեք չի խանգարում, ու բնական է, մենք ունենք մասնագետներ, ինչ որ տեղ լավ, ինչ որ տեղ ոչ այդքան լավ, բայց աշխարհում բազմաթիվ նման կարգի իրավիճակներ է եղել, բազմաթիվ փորձեր է կուտակվել, ու դա չօգտագործել, ինձ թվում է շատ սխալ կլինի, դա համար պետք է այս պահին, այսինքն ալիքը, որ իջնի, հանդարտվի այդ արտակարգ իրավիճակը որոշակի կառավարելության աստիճանի գա, առաջինը պետք է հասկանալ, ինչի մենք չհասկացանք, որ տեղի ունենում այս մասշտաբի արհավիր կաղետ։ Ես հասկացա, որ որոշակի կանխատեսումներ կար, որ դրան գնում է, բայց պատասխանն այն է, որ սպասում ենք, բայց ոչ այս դժվարության, այս աստիճանի աղետ ենք սպասում, ասես ձեր նույն ասած չափերով եւ այլն, դա ամենտեղ ինչ-որ միտեղ ֆիքսվել է, որ բարձանում է, այսինչ արագության բաժուրը բարձանում, այսինչ հոսանքն է մեծանում է եւ այլն, ու դրա մասին պետք է մտածել։ Հիմա նաեւ պետք է դուք ասեցիք Սանկտ Պետերբուրգում մեր մոտ էլ իհարկե ողջին կա, որը կապանի մեջով ա գնում, որը տան գետը կա, բազմաթիվ գետեր ունենք, Հրազդանը այդքան շատ չի բանանում, բայց համենայնդեպս գետերի կողմից կողքերը պատնեշները ինձ թվում է պետք է մտածել, ինչպես են դրանք կառավարվում, կառուցվում, ու դրա հետ մեկտեղ նաև ջրահավաքները, այդ ամենի իհարկե մասնագետների գործը, ես ինքս իրավունք չէի վերապահի ինչ-որ կարծիքներ հայտնել, բայց պետք է այս դասը հաշվի առնել, միանշանակ հասկանալ, եթե այս կարգի նման աղետ 5-10-20 տարի հետո լինի, ինչքանով այս դասերը մենք ապագայի համար կվերցնենք, ու նաև հնարավորինչապ աշխարհում բազմաթիվ, ես օրինակ կարդում եմ, երեք Աֆղանիստանում մայիս ամսվա մեջ 300 մարդ զոհվել ջրհեղեղներից, բանում է Պապուա Նոր Գվինեան 3000 հոգի մարդ բան ա եղել, հողի տակ են մնացել, սողալքի տակ են մնացել եւ այլ, ասես դա լինում է, ոնց երևույթի շարունակել է ավելի մեծ հաջողությամբ կրկնվել, ու պետք է մտածել, ինչպես այդ ամենը ապագայում ավելի մինիմալ կորուստներով, զոհերով եւ այլն լինի։ Արն Հակոբյան, տեսեք, այսինքն մենք գալիս ենք նրան, որ այս բոլորին, այս ամենին, այսպես ոչ թե աչքաչափով, այլ գիտական մոտեցումը պետք, իսկ գիտությունն էլ ինչպես հայտնի է, գիտությունը հենց իր միջազգային կոոպերացիա է, ես այլ ձև կամերային գիտությունը գիտություն չէ, համաձայնեք։ Այս ամենի համար դուք որպես ՄԱԿ-ի այդ ամենա կարևոր գործակալություններից մեկում աշխատելով, դու ձեր պատկերացրածով ՄԱԿ-ում օրինակ կա նման կարողություններ, որը ասենք կկոորդինացնի այդ միջազգային համագործակցությունը ՄԱԿ-ի անդամ այլ երկրների հետ Հայաստանի համար, դա
այսպես ասենք, հարմար խողովակ է նման համագործակցության համար։ Ինձ թվում է միանշանակ հարմար է, եւ խնդիրը միայն նա չի, որ մակում լինեն այդ կարողությունները, տեխնիկական գիտելիքները, այլ մակը բոլոր դերերից, այո, կարողանա ներգրավել ռեսուրսներ, ասես մակում թե Նյու Յորքում, թե Ժնևայում կան բազմաթիվ կայացած կենտրոններ, մասնագետներ, բայց իրանց հիմնական առավելությունը ու իրանք ծանցուն են մասնագետների, գիտնականների, կառավարիչների, ճգնաժամերի եւ այլն, որոնք տարբեր երկրներում տարբեր փորձեր են կուտակել, ու ինձ թվում է մեզ պետք է այ մեր պարամետրներով, այսինքն խնդիրը դնել, ձևակերպել ու ասել այս իրավիճակում ապագան ինչպես ինչ պետք է անենք։ Դա մի հարցն է, երկրորդը իհարկե դեռ կարիքները կգնահատվեն, կորուստները կգնահատվեն եւ այլն, բայց ես ասում եմ միջազգային օգնության մասին էլ խոսքը պետք է դեր։ Ես գիտեմ շատ դեպքերում մենք հպարտությունն ենք ասում, որ մենք ինքներս կարող ենք, բայց դա չի։ Երբ որ աղետներ ա լինում, Թուրքիան մեզնից տնտեսապես շատ ավելի հզոր երկրաշարժի ժամանակ 150 միլիարդ դոլարի վնասեր ու ինչ-որս գալի գումարներ, նաև Եվրոպայից եկան, Ամերիկայից եկան, այսինքն այդ պահին, երբ որ ինչ-որ մի երկրում աղետ ա տեղի ունենում, մյուս բոլոր երկրները հնարավորին չափով փորձում են այդ երկրին օգնել, դրա համար մյուս անգամ իրենց մոտ ա լինելու, ու մենք էլ ինչպես առիթներ եղել առաջ, մենք էլ ենք օգնել թե Թուրքիային, թե մյուս երկրներին էլ։ Տեսեք, ըստ տեղեկատվության այս հերումները նաև տեղի են ունեցել Վրաստանում եւ Ադրբեջանում, եւ ինձ գոնե հայտնի չէ, որ ինչ որ գոնե խոսակցություն մակարդակով, հա, այսպես ասենք, կոմունիկացիա կա Հայաստանի եւ հարևան երկրների միջեւ։ Իհարկե մեր տարածաշրջանն էլ բարթանում է նրանով, իհարկե Վրաստանի հետ խնդիր չկա այդ իմաստով, բայց հենց այդ, այսպես ասենք, չկարգավորված հարաբերությունները մեր հարևաններից, ասենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ նման անհրաժեշտության դեպքում, հա, ասենք էապես կդժվարացներ, սա էլ է խնդիր։ Սա ինչ է կարծում, կարող է առիթ դառնալ, ի վերջո խոսքը մարդկանց մասին է, հա, առիթ դառնալ ինչ որ կոնսուլտացիաներ անցկացնելու նման հնարավորությունների համար, որտեղ մենք գիտենք Աղստև գետում եւս անհանգիստը չէ, Դիլիջանում էլ գիտենք, որ խնդիրներ է առաջացել, դա էլ Ադրբեջանը հետո գնում ու այնպես չի, որ այնտեղ շատ ավելի բարվոք վիճակի։ Ես հուսով եմ, որ կառաջանա առիթը, ինքս անձամբ մի շարք կենտրոնական Ասիայում, օրինակ Կիրգիստան ու Տաջիկիստան, իրանք լեռներում էին, իրանք ջուրը գնում էր Ուզբեկիստան եւ ենթադրենք Թուրքմենիստան, ու չնայած իրենք թույլ էին տնտեսապես, բայց իրանք լծակներ ունեին իրենց ջուրը կառավարման հարցելու, ավելի հզոր երկրներ հետ հավասար-հավասարի հետ բոպես բանացին։ Հիմա մեր դեպքում նույն Ադրբեջանի հետ մեր մոտ ջրերի շատ մասը կուտակվում է, հետո ի գնում է իրանց մոտ, ու ինչ որտեղ այդ ջրերի կառավարելությունը մեր համատեղ խնդիրն է, բնական է, ինչ որ մասը ջրերի գնալու է իրանց մոտ, ինչ որ մասը մենք ենք օգտագործելու, բայց համենայնդպես որ կլիմայի փոփոխությունը կամ բնական աղետը գալիս է, ինքը չի արծում, սա Հայաստանի տարածքն է, թե սահմանը որտեղ է գնում, ինքը երկուսին էլ հավասար խփում է, ու ես ինքս ժամանակին Աֆրիկայում, Սոմալիայում եւ Կենիայի մեջ կամ Սոմալիայի, Սոմալիլանդի մեջ, որ երկուսը իրար հետ ոչ մի հարաբերություն չունեն, փորձում է միջավայրի պահպանության հետ կապված հարցերով ընդհանուր եզրեր գտնել ինչ-որ խոսակցություն։ Հիմա ստեղ էլ գիտեմ իհարկե կենտրոնացված է հարցը ուրիշ թեմայով, ընդհանուր սահմաններ, դելիմիտացիա եւ այլն, բայց մասնավորապես որ Բաքվում կլիմայի փոփոխության կոնֆերանսն է տարվա վերջին լինելու եւ այլն, ես ասում եմ, դա այն հարցերից մեկն է, որտեղ մենք ամենակ եթե մենք առաջարկենք, մենք աշխարհի առջև ճիշտ տեսակետից կհանդիսանանք, պատմության ճիշտ կողմում կլինենք, հա, ճիշտ կողմը, մենք ճիշտ կմիանշանանք, ճիշտ կողմը կլինենք, դրա համար ի վերջո կլիմայի փոփոխությունը բոլորին է, ու մենք բոլորս նույն նավակի մեջ ենք այդ հարցում, էլի, հիմա իրար սիրում ենք, թե չենք սիրում եւ այլն, դա մի հարց է, բայց 50 տարի հետո մարդկության առաջ է մարտահրավերը։ Պարոն Հակոբյան, տեսեք, նաև ինչի ինչ խնդրի ենք մենք նաև հանգում, իհարկե գետերը դա նաև հարստություն են, նույնիսկ այն անհանգիստ գետը, այո, մեր հողերն էլ գերազանցապես ողորքելի հողեր են եւ ջրի կարիք ունեն,
եւ մենք գիտենք թե երաշտն ինչ վնաս կարող է հասցնել շատ ավելի ծանր, հա։ Եվ այստեղ հարց է առաջանում նաեւ այդ ջրային ռեսուրսների կառավարման համար։ Մենք անհրաժեշտ ծավալի, այսպես ասենք, ջրամբարներ ոնց որ թե չէ, հաստատապես չունենք եւ դրա ստեղծման անհրաժեշտություն կա, որը հայտնի է, որ հարյուրավոր միլիոն դոլարների ծախս է պահանջում, միլիարդավոր նույնիսկ Հայաստանի պարագայում այս ռելիեֆի պայմաններում, եւ այդ ջրի ծավալների, այսպես այդ մանևրի հնարավորություններ են մեզ պետք հենց նման դեպքերի համար, ասենք անհրաժեշտ դեպքում, ավելցուկի դեպքում արագ ամբարելու, որ նաև դա վնաս չտա, եւ կուտակելու համար ավել կամ պակաս կարիք ունեցող տարածաշրջանների միջև այդ փոխանակումն ապահովելու համար, այստեղ սա կարող է նաև այդ հարցում խթան հանդիսանալ, էլի, որովհետև այդ բարիկը, հա, որը հոսում է մեր տարածքով, իր անհանգիստ, այսպես, ժամանակահատվածում չարիքի վերածվեց եւ մենք ստեյության անզոր գտնվեցինք եւ հիմա դրա հետևանքների հետ ենք պայքարում։ Միջդեռ տեսականորեն կարող էր լինել հնարավորություն եւ գոնե այս պահին մենք կարող ենք նման խնդիր դնել մեր առաջ, սրան շատ նորմալ ձևով այսպես դիմագրավելու, հա, ուղղակի այսպես ասենք աղետի ձևով համենայն դեպս սրա հետ չառնչվելու համար։ Որն է ձեր շատ շտարծ եք բարձրացնում, ու ինձ թվում է մենք Աստծո կողմից այդ բարիք ունենք, Ալիևը ասում է իր երկիրը կոպի հետ կապված, ասում է մեզ Աստծո կողմից նավտա նվեր տրվել, մեզ էլ ջուրա նվեր տրվել։ Ու դեռ հարց է որն է ավելի, որն է իսկապես միացած հետաքրքիր հաշվարկ է անում ընկերներից մեկի հետ մասնակցել, դա որ Սևանը միայն 30 քառախորանար կիլոմետր ջուր կա այնտեղ, ու եթե ջրի գինը ասում են 20 տարի հետո հավասարվում է նավթի գնին, մեր Սևանի արժեքը որպես ջուր մոտորապես ադրբեջանական նավթի ծավալների գնին է համապատասխանում, էլի, ասինքն պլյուս իհարկե բոլոր այս հսկա ջրհեղեղի հեղեղը ջրի, որ եկավ ու գնաց, որ եթե չկուտակվեր, կառավարվեր, կազմակերպվեր, շատ ավելի կարող էր արժեք դառնալ, ոչ թե չարիք դառնալ, ու դրանից բացի ի վերջո Ադրբեջանը շատ ավելի անապատային կլիմա ունի, շատ ավելի ջրի պակաս ունի, քան ստե մենք ունենք երկարաժամկետ, էլի եթե մենք այսօր նավթ գազ ենք ներմուծում, տարիներ հետո իրենք պիտի ջուր ներմուծեն, ու մեզնից առաջի հերթին, այսինքն այդ բալանսը, այդ հարաբերությունները նաև մեր ձեռքին որոշակի լծակներ ունենք, որը պետք է ճիշտ կարողանանք կառավարել, դրա համար մտածել ջուրը ու ջրհեղեղի ջուրը նաև որպես ստրատեգիկ ռեսուրս մեր երկրի համար, այլ ոչ մի, ոչ թե չարիք, որը հիմա տեսնել ունեցավ, դա միանշանակ ռազմավարական մտածողության կարևոր էլեմենտ է, եւ պետությանից առանձին ռազմավարությունը չէ պահանջել, որը ասենք դոկտրինալ փաստաթղթի կարգավիճակ պետք է ունենա, գոնե մեր պարագայում, մեր, տեսեք, դուք էլ մերձավոր արևելքում աշխատել եք, դա անապատների հարևանությամբ ենք մենք ունենալով ահռելի ջրային ռեսուրսներ, ընդ որում որոնք գոյանում են մեր տարածքում, բայց այդ ռեսուրսի, որքան գիտեմ, 80-ից 90% գնում է Կասպիստով, ճիշտ Կասպիստով, քուր Կասպիստով եւ այլն, հա, եւ չի ամբարվում, չի կառավարվում, ինքնահոսի ինչ կօգտվենք ջրհեղեղ եղավ կտուժենք, երաշտ եղավ կտուժենք, այդ եղած ջրից էլ ինչքան կարողացանք կբռնենք, կլցնենք դաշտերը, չբռնածնել կգնա Կասպիստով, սա
նորմալ կառավարումը։ Օրինակ հիմա Թուրքիան շատ ակտիվ ջրամբարներ է կառուցում Մեծաթաթի վրա, ու Սիրիան պրոբլեմներ ունի, Իրաքը պրոբլեմներ ունի, Եթովպիան է կառուցում Նեղոսի վրա ջրամբարներ, որը Սուդանը Եգիպտոսի հետ պրոբլեմներ ունի, բայց դա բանակցում են, դա նաև իրենց լծակ է տալիս Եթովպիային կամ Եթարին նույն Թուրքիան, որոշակի լծակներ է արդեն, դա միայն ուժի խնդիրը չի, դա ինքնա տնօրինում է ռեսուրսները, ու մենք հիմա եթե անենք որոտանը ջուրը, որը գնում է, այնտեղ խնդիր ներկա ջրի մաքրության հետ կապված, բայց ջուրը հենց այնպես գնալու փոխարեն մենք դա կարող ենք որպես ռեսուրս տրամադրենք։ Նույնը մեր մյուս բոլոր գետերը, դեպետը կարծեմ Վրաստանը գնում։ Այո, եւ բոլոր դեպքերում էլի դա էլի ռեսուրս է, որը Վրաստանի հետ մեր հարաբերությունը որոշակի ֆակտոր է, որը պետք է հաշվի առնենք։ Եվ Ադրբեջանի, որովհետեւ քուրսը ի վերջո քուրը գնում, որը քուրը դեղից գնում է դեպի Ադրբեջան։ Վրաստանում, որովհետեւ ռոքելի շատ քիչ տարածքներ են եւ մեր ջրի առավելությունը նաեւ առանձնապես Սևանին է, որ մաքուր ջուր է։ Այսինքն մեր մոտ այդ ջրի դրամը արյունտարի Կասպիստովն էլ է ջուր, բայց այն օգտագործելու ջուր չի, որ շատ տեղեր կա, որ ջուրը այդեն ջուրը չի, իրամաքրելը բավական թանկ գումար արժե, իսկ մեր մոտ մեր ջրերը հիմնականում մաքուր ջուր են, որը իհարկե կուտակել, կառավարել, վաճառել, մոնետիզացիա ենթարկել այդ ամենը, ես թվում առանձին կարևոր ու ռազմավարական խնդիր է։ Պարոն Հակոբյան, դուք տասնյակից ավելի երկրներում եք տարբեր զարգացման ծրագրեր իրականացրել եւ դրանք էլ հիմնականում եղել են ջրի մեծ դիֆիցիտ ունեցող երկրներ, հաշվի առնելով այն տարածաշրջանը, որտեղ դուք աշխատել եք։ Ինչ մոտեցում էին նրանք առաջ բերել որպես զարգացող երկրներ, հա, որոնք ասենք ինչ այդ չեն ունեցել, դե բնությունը ինչ տվել է, քանով էլ հարմարվել են, դրան տվել է լավ է, չի տվել, դե այլ բանով են զբաղվել։ Այդ մոտեցումներում, հա, քաղաքական ինչ քայլեր են արել, ասեն ինչ խորհուրդներ եք դուք իրենց տվել այդ իմաստով։ Բավականին դա ձեր անձնական փորձից է, հա, անձնական փորձից մասնարարապես առանձնապես դրանով զբաղվել եմ Սոմալիայում, ենթադրենք, որտեղ 5-6 տարի երաշտ էր, 100,000 մարդիկ զոհվել էին երաշտի պատճառով, հետո 2 տարի ջրհեղեղի հետևից ու մարդիկ զոհվեցին, հիմա ջրի ջուրը չկուտակելու խնդիրը։ Նույնը արևան երկրներում, Եթովպիայում, Կենիայում, մյուս երկրներում էլ կա, այլն Աֆղանիստանը, որտեղ բազմաթիվ լեռներ, ջրեր, սարսափազդաշտեր եւ այլն կառավարելու խնդիրն է, ու ՄԱԿ-ի կողմից ստեղծված կամ ՄԱԿ-ի կողմ մասնակցությամբ ստեղծված բազմաթիվ միջավայրի հետ կապված շրջակա միջավայրի հիմնադրամներ կան, դա GFA կոչվում Green Climate Fund, այսինքն կանաչ կլիմայի հիմնադրամ, որը տասնյակ միլիարդավոր դոլարներ գանտեղ, Հայաստանը շատ փոքր գումարներ անտեղ ստացել, բայց ես թվում մենք պետք է հայտ ներկայացնենք հենց այդ առումով, որ մենք ունենք հնարավորություն մեծ ծավալների մաքուր ջուր կուտակելու ու դրա մոնետիզացիայի հետ կապված հնարավորություններ, ու պետք է դրա վրա աշխատենք։ Ու ես գիտեմ, ինչ որ աշխատանքներ արվում է, բայց բոլորս հասկանում ենք, որ մինչեր տեղի չունենա, մեն ինչ որ տեղի ունեցավ, դա առաջնահերթություն չի դառնում, էլի բազմաթիվ ուրիշ հարցեր մեզ տարբեր ուղղություններով են տանում, հիմա ես ասում եմ առիթը, ոնց որ երկրաշարժից հետո, հա, այդ մոտ 10 տարի դրանից հետո մենք շոկից սկսեցինք զբաղվել համալսարանում համապատասխան ամերիկանացի առաջի ֆակուլտետը երկրաշարժների հետ կառավարման, շենքերի հետ կապված, կառուցման հետ կապված հատուկ ուշադրություն սկսեց դարձնել, եւ հիմա չգիտեմ իհարկե ինչքանով այդ ամենը պահպանվել, բայց մոտ 10 տարի այդ իմպուլսը շոկից եկող պահպանվեց ու արդյունք տվեց։ Հիմա ստեղել իհարկե այդ մեր ներքին կառավարման խնդիրները, պատերը կառուցել է, ջուրը կուտակել է, եւ այլն, ինչ որ ենթադրենք, հիմա գյուղեր կա, որ հոսանք չունեն կամ ջուր չունեն, մտածել ապագայում եթե նման բան լինի, ոնց պիտի դարվի, լրացիչ հոսանքի գիծ, լրացիչ կապի գիծ, եւ այլն, եւ այլն, այդ ամենը ի սկզբանե հնարավոր, բայց դրա հետ մեկտեղ այդ ջրի կառավարման, ջրային ռեսուրսների կառավարման շատ ավելի մեծ խնդիր է, դրա համար եթե ունենանք մեծ կարողություններ ջուր կուտակելու, առաջինը ջրհեղեղի ջրերը կուտակենք, հետո կօգտագործենք ու իրանք վնաստալու փոխարեն օգուտ կտային։ Եվ մոտենալով մեր քննարկման եզրափակիչ մասին, պարոն Հակոբյան, տեսեք, ջրային ռեսուրսը մի բան է, որը այսպես պայմանականորեն է X կամ Y երկրին պահանջում։
պատկանում, հա, դա ունի տարածաշրջանային չափ, ուզենք թե չուզենք։ Արչևում այդ կոպ 29-ը համաժողովն է։ Մենք ակնհայտ է, որ սա մենք գործ ունենք կլիմայական փոփոխությունների հետ, այս արչևում այդ կոպ 29-ն է, որը Բաքվում է, ընդ որում Բաքվում է, որովհետև Հայաստանը դեկտեմբերյան պայմանավորվածությամբ զիջեց Ադրբեջանին դա անցկացնելու հնարավորությունը, Ադրբեջանն էլ Հայաստանի ներգրավում այդ կառավարման մարմնում, հա, այդ վարչական վարչության մեջ, հա, այսինքն Հայաստանն էլ այդտեղ կարևոր դեր է ստանձնում, հա, ինչ կլիմայական օրակարգով տեղայնացված Հայաստանը ձեր պատկերացմամբ պետք է հանդես գա, հաշվի առնելով նաև այս տեղի ունեցածը, այսինքն այս տեղի ունեցածի քաղաքական չափումը ձեր պատկերացրած, հա, մինչև տեղի ունեցածի հետ կապը անդրադառնալու, ինձ թվում է սկզբունքորեն դա շատ լուրջ խնդիր է։ Այս վերջերս Guardian-ում անգլական ամսագրում հոդված էր տպագրվել Ալիևի իշխանության կողմից առաջարկված, որ դա նաև կլիմայի փոփոխության և խաղաղության կոնֆերանս են իրանք ուզում անել։ Իմ ռեակցիան առաջինը նա էր, որ առաջի աշխարհին խաղաղություն քարոզելուց առաջ գոնե իր ամենաանմիջական հարևանը խաղաղության հետ կարծում փոխսիջումների ինչ-որ պրոցես ճիշտ կլինի անեն, բայց դա մի առանձին հարց է, ինձ թվում է նաև այն ինչ որ մենք արեցինք, հա, մենք 32 գերի վերադրացրեցինք, որի շնորի ու զիջեցինք կոպի, չնայած դա հսկական կոնֆերանս էր, ես չգիտեմ, մենք այդ ծավալ 100,000-ից ավել մարդ ամաստակցում, դա ֆենոմենալ ծավալի միջոցառում է, բայց զիջեցինք, հիմա ես թվում է ճիշտ է մասնակցել ես գտնում եմ, դրա համար չմասնակցելով մենք ուղղակի ցույց ենք տալով մենք կլիմայի փոփոխությունով չենք հետաքրքրված, նայած իրանց առաջարկած խաղաղությունով, բայց առաջի պայմանը պետք է դնենք, որ գերիներին մեր ազատավեն, այսինքն կարծեմ 25 թե 30 հոգի գերի ունենք, եթե խաղաղության նաև օրակարգա, դա պայմաններից մեկը պիտի լինի, ու հիմա գանք նաև արդեն զուտ բնապահպանական օրակարգին, հա, ենթադրենք մենք այնտեղ գնում ենք կոնֆերանսի օրակարգի, հա, կոնֆերանսի օրակարգի հետ կապված մեր ասելիքը ո՞րն է, մեր ասելիքը ինձ թվում է միշտ մինչև նույնիսկ այս վերջի մի քանի օրվա դեպքերը իմ համար նաև որ Սևանը դա տարածաշրջանային, այսինքն Թուրքիայից սկսած մինչև ադրբեջանական, մինչև հյուսիսային Կովկաս, այդ տարածքում միակ մաքուր ջրով մեծ ամենամեծ ջրամբարն է, որը ռեսուրս է, որի արժեքը մենք այդքան դեռ չենք պատկերացնում, թե իրեն մաքուր պահելու, թե շահագործելու, ճիշտ կառավարելու եւ այլն, բայց համենայն դեպս որ դա մենք կարող ենք օգտագործենք որպես բանակցային ռեսուրս ու մյուս բոլոր ջրային աղբյուրները, քանի որ մենք ավելի բարձր ենք գտնվում, մեր մոտ ջուրը ավելի շատ է կուտակվում, դրա հետ կապված որոշակի առաջարկներ ու նաեւ առաջարկներ ռեգիոնալ բնապահպանական միջոցառումների, որտեղ մենք համատեղ ինչու քայլեր կարող ենք, չգիտեմ, միասին որոշել ու իրականացնել, օրինակ ենթադրենք որոշակի բնապահպանական միջոցառումներ, ենթադրենք լանդշաֆտի պահպանության հետ կապված, բիոբազմազանության հետ կապված, ջրային կառավարման համատեղ ինչ-որ անտառային ֆոնդի վերականգնման եւ այլն, բազմաթիվ այսպես այդ բոլոր հարցերում իրանք չի նշյուր Հայաստանում վերջանում Ադրբեջան ուրիշ խնդրեմա։ Նույն խնդրեմն է, որտեղ Վրաստանն էլ կարող է մասնակցի, կարող են երեք երկրներով, բայց այդ ընդհանուր շահագրգռվածություն ունեցող թեմատիկան բավական լայ սպեկտր ունի, ու ինձ թվում է, եթե կարողանանք միավորված դիմենք այդ միջազգային այդ տարբեր մեծ հիմնադրամներին, որտեղ տասնյակ միլիարդավոր դոլարներ կան, նաև կարող ենք զգալի գումարներ վերցնել, որպեսզի միասին կարողանանք կառավարել, էլի, այսինքն դա որոշակի իրական երևակայությունն է պահանջում ու եղած արկղից ոչ որ դուրս նայելու կարողություն, բայց եթե ճիշտ մոտենանք, կարող ենք իհոգոտ մեզ օգտագործել։ Շատ շնորհակալություն, պարոն Հակոբյան, մենք էլի առիթներ կունենանք եթերում հանդիպելու համար։ Կարճ դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար եւ այս քննարկումը կշարունակենք Ալավերդի քաղաքի հետ կապ հաստատելով։ Կվերադառնանք։